որը որ մենք անկախացել ենք եւ այդ վերարտադրման հետեւանքով, եթե մենք իսկ մենք եկել ենք այդ համաձայնության այդ կանոնները հիմա, այ հիմա քննարկում են ազգային ժողովում, մենք եկել ենք այդ համաձայնությանը, քննարկում ենք եւ հետագայում պետք է այս դրա վերհանենք։ Այն ինչ որ տեղի ունեցավ 12 կիլոմետրի չափով Տավուշի մարզի մարզում, դրա մասին է խոսքը։ Այսինքն սա process է, որը որ իր բնականոն ճանապարհով գնում է։ Հա, բնական է, բոլոր տեղերում, բոլոր process-ներում կարող են ինչ-որ ստոր ջրյա քարեր լինել, ինչ-որ խնդիրներ լինել, բայց այս պայի դրությամբ, այն ինչ որ մենք քննարկում ենք, դա վերջնական փաստաթուղթ է, որը համաձայնեցված է Ադրբեջանի հետ։ Այսինքն տեսեք, ասում եք, որ կա պայմանավորվածություն, չէ՞, որ պետք է ավարացնեք խորհրդարանները պետությունների եւ այլն։ Չէ, պարտադի չի խորհրդարանները, այլ մենք խորհրդարանական երկիր ենք, կարող անդեղ նախագահի որոշում բավարարել, չգիտեմ։ Դա պայմանավորվածության մասին խոսք է, դուք էլ նաեւ պայմանավորվել։ Դա կոչվում է ներպետական գործընթացը։ Ահա, դուք պայմանավորվել էիք, որ հանդիպեիք Ադրբեջանի ազգային ժողովի խոսնակից, Մելնիքի խոսնակից, վերջին պահին այդ հանդիպումը չկայացավ։ Նախ ինչու չկայացավ եւ արդյոք դա խաղաղություն գնացող պետության ազգային ժողովի նախագահի պահանջը։ Դրա մասին շատ երկար պատմել եմ Ազատության ռադիոկայանի եթերում, չկայացավ, որովհետեւ չկայացավ։ Ինչ վերաբերում է խաղաղության գնացողը, նորից եմ ասում, դուք հետաքրքիր մի բան եք բաստողում, դուք, մեր ընդդիմադիր գործընկերները, դուք ուզում եք շարժվենք այլ պետության օրակարգի մեջ, այսինքն դուք ասում եք, այ օրինակ իրանք որ քայլը անում են, այդ նշանակում է, որ իրանք սա են ուզում, իսկ դա նշանակում է, որ կարող է իրանք սա են ուզում, իսկ կարող է իրանք սենց քայլ անեն։ Իմ ասածը, մեր ասածը հետեւյալն է, որ մենք մեր օրակարգը պետք է բերենք, այսինքն մի ռոպեր թող մի ընդհատի, մի ընդհատի։ Մեր օրակարգը պետք է բերենք, մենք ուզում ենք, մենք որոշել ենք, մենք կարծում ենք, մեր ժողովրդը մեր հարցում է սատարում է, որ մենք պետք է խաղաղություն հաստատենք, ճիշտ է։ Հիմա մենք այդ խաղաղությունը հաստատելու ընթացքում տարբեր խնդիրների ենք բախվելու։ Եվ այդ խնդիրները լուծել հենց մեր աշխատանքն է, այդ հանդիպմանը չգալը, չգիտեմ, ինչ որ բան ուշացնելը եւ այդ ռետորաբանությունները, դա խնդրեմն է, եթե այդ խնդիրներ չլիներ, խաղաղության պայմանագիր եւ գործընթացը ավարտված կլիներ։ Հիմա իմ ասածը ի՞նչ է, մի մտեք այդ տրամաբանության մեջ, մենք ունենք օրակարգ, չէ՞, մենք որոշել ենք, որ մենք պետք է խաղաղություն կնքենք, գնում ենք այդ բանով, իրանք ինչ որ օրակարգ ունեն, չգիտեմ, կարող է ընդհանրապես ուզում են, որ Հայաստանը գոյություն չունենա, կարող է ուզում են խաղաղություն կնքել, բայց իրանց ուզած տրամաբանության մեջ։ Հիմա մենք գնանք իրանց տրամաբանությունը հասկանանք, չէ, մենք ունենք մեր տրամաբանությունը, մեր օրակարգը եւ գնում ենք այդ ուղղությամբ։ Պրոբլեմներ են լինում, քննարկում ենք միասին։ Բայց Պարոն Սիմոնյան, գործընթաց միակողմանի լինում է, մենք շատ ենք ուզում խաղաղություն, անսահման, բայց այդ խաղաղությունը նաեւ պիտի Ադրբեջանը ուզի մեզ հետ։ Այսինքն որ ասում եք Ադրբեջանի օրակարգը մի գնացեք, մենք չենք կարող Ադրբեջանի օրակարգին չանդրադառնալ։ Ճիշտ եք անում, անդրադառնում եք, բայց մեր օրակարգը մի մտցրեք այնտեղ։ Դուք ասում եք, ես նոր ասացի, խնդիրներ, այո, խնդիրներ կան, բնական նա որ չներ այդ հարցի հիմա վախուցված կլիներ եւ այս հարցին պատասխանալուց նոր գործընկերոջ ես դա եի ասում, որ մենք այդ փաստաթուղթը, որը այ հիմա քննարկվում է, մենք ո միակողմանի չենք գրել այդ թուղթը, ասել ենք, տեսեք, իջնավ խաղաղության տարբերակ ենք առաջարկում, ոչ, մենք իրենց հետ քննարկել ենք, ինչ որ գետերի շուրջ խնդիրներ ենք ունեցել, նորից ենք քննարկել ենք համաձայնության, դա միակողմանի է, միակողմանի չի, չէ՞։ Եթե եկել մի ռոպե։ Տեսեք, մի ռոպե, սպասեք։ Համանգացման հետ կապված ի՞նչ գերիներիած, մի վարկա։ Չէ, բայց ըստեղ է պատասխանում, հիմա ուշ դեպի չեք խոսում։ Հիմա այս փաստաթուղթը, որ քննարկման զեկուցվում է հիմա, սա համաձայնեցված, այսինքն Ադրբեջանը ասել է, այո։ Իսկ պետք է ասեմ, որ վերջին ժամանակաընթացքում որևիցե քննարկում, որտեղ որ ադրբեջանական կողմից մենք ունեցել ենք հստակ վստահեցում, որ դա իրանց համար ընդունելի է, մենք խոչընդոտների չենք հանդիպել։ Ես պետք է դա բարձրաձայն ասեմ, որ եթե իրանք գալիս են համաձայնության, ասում են, լավ է, տարբերակը, դա սահմանագծման եւ սահմանազատման դեպքում շատ լավ օրինակ է, հավ, եւ ես կարծում եմ, որ այս անգամ մտավախություն չունեք, որ կհրաժարվեն այդ։ Դե գիտեք ինչ, մտավախությունը միշտ կա, բայց ասում եմ, վերջի ժամանակի աշխատանքը փաստաթղթավորված համաձայնեցումը ադրբեջանական կողմը տեղ չի տալիս այս փուլում, որ ես մտածեմ, որ իրենք ինչ որ ձևով կարող է ինչ որ նոր բան հետ կանգնեն, հա, չգիտեմ, չեմ ուզում շատ բան նրան չի, բայց այս փուլում իմ կարծիքը դա է։ Շնորհակալություն, Պարոն Սիմոնյան, բոլորին։ Մի ռոպե, Նարեկը չկա, թող։
Ես ներ քաղաքականով եմ դալիս ու մեկ արդյունք։ Հրապարակը գրել էր, որ ԿՊՅ-ում էր 3 քննարկում է եղել, որ ամեն դեպքում պատգամավորել իշխանական մտահոգություն են հայտել նույն այդ հարցերի հետ կապված, որ մենք այսպես արագացված անում ենք Ադրբեջանը որևէ կերպ այսպես չի գործընթաց սկսում։ Մենք երեք քննարկում ենք ունեցել օրակարգի վերաբերյալ, ծանոթացումը տեղի ունեցել Պարոն Խանդանյանը ներկայացրել է քննարկում այն պատգամավորներին, որոնք որ ներկա չեն գտնվել այդ քննարկմանը, կամ այսպես ասած կարճ բրիֆ է արել, կարճ ներկայացրել է եւ նման կարծիք չի հնչել։ Մեր թերթերը, այդ թվում նաեւ հրապարակը, հաճախ ինչ-որ բաներ են գրում, որոնք որ իրենք պատկերացնում են կամ ցանկանում են, որը որ իրականության հետ չի համապատասխանում։ Գրիգոր Մինասյանի դեպքում շատ Չէ, դեպքը որ ես ասացի երբեմն։ Նման քննարկում չի եղել, որ քաղաքականները նաև մտահոգություն հայտնեն։ Չէ, նման քննարկում չի եղել, որևիցե մտահոգություն չի հայտնվել, կրկնում եմ, պարոն Խանդանյանը ներկայացրել է, ես ներկայացրել եմ քննարկման ներկայացրել է այն մանրամասները, որոնք նաև այսօր ստեղ հնչեցին, եւ որևիցե նման մտահոգություն չի եղել, կրկնում եմ, մենք արդեն որերորդ անգամ ասում ենք, որ այդ փաստաթուղթը իրավական ուժ է ստանում այն պահից հետո, երբ որ դրանք փոխանակվում են, երբ որ դրանք մեր կողմից են մեր գործընթացները ավարտում ադրբեջանական կողմը։ Եթե չի փոխանակում Ադրբեջանը, ի՞նչ համար է շտապողական։ Եթե չի, եթե չի, եթե Ադրբեջանը այդ գործընթացը դեռ չի հասնում, չի ուզում փոխանակել, դա ձեզ ի՞նչ եզրակացություն անելու այսպես հիմքեր կտա։ Դե ես նոր ասացի, որ ես մենք որևիցե այս պահի դրությամբ, այս փուլում մենք առիթ չունենք կասկածել, որ Ադրբեջանի հետ թղթերի փոխանակման ընթացքում փաստաթղթավորված քննարկումից վերջում, երբ որ մենք համաձայնացրել ենք որևիցե փաստաթուղթ, նման գործելավոճը դրսևորվել եւ համեմատել դա օրինակ չկայացած նախապես հայտարարված որևիցե հանդիպումների հետ, ես համարում եմ ոչ ճիշտ, որովհետեւ ստեղ ասում եմ, որ փաստաթուղթը որ ամերիկ կորանը ներկայացնում է, դա մեր հնարած, մեր գրած, մեր ցանկությունների մասին չի, դա Ադրբեջանի հետ բազմաթիվ անգամ փոխանակված, ուղիղ քննարկված փաստաթուղթ է, եւ ես կարծում եմ, որ մենք որևիցե խնդիր չենք ունենա։ Իսկ եթե չեն անի, չեն անի, կշարժվենք առաջ։ Հիմա Պարսենյան, ուրեմն, քանի որ ոչ ոք չի հասկանում, որ այդ գործընթացը ժամանակադարձ եւ ժամանակական շատ տարիներ է վերելու։ Հիմա այս բանը շտապողականքան իմաստով է, ինչու օրինակ Ռուստամյանի առաջարկը չի ուներ եւ չփահել օրակարգը որոշ ժամանակ, ինչեւ հասկանան, ինչ են ուզում ավելի։ Որովհետեւ նախ Ռուստամյանը եւ իրակուսակցությունը ուզում են ամբողջությամբ տապալել այս գործընթացը եւ իրանք դա չեն թաքցնում, նույնիսկ շրջաբերական են պատտեսում դրա վերաբերյալ։ Երկրորդը ներողություն եմ խնդրում, բայց ես իմ կողմից ամեն ինչ պետք է անեմ իմ օրակարգ առաջ տանելու համար եւ որոշակի միջազգայինորեն ընդունված սկզբունքներ ֆիքսելու համար։ Եվ ես չեմ կարող տեղավորվել ադրբեջանական, ռուսական, թուրքական, վրացական, ֆրանսիական ու որևիցե այլ երկրի տրամաբանության մեջ։ Հայաստանը պետք է ունենա իր տրամաբանությունը, իր օրակարգը, եւ խնդրում եմ սովորեք տրամադրեք ձեզ, որ Հայաստան ունի իր տրամաբանությունը, ունի իր պրոցեսները, ունի իր ցանկությունը եւ այդ ուղղությամբ առաջ է շարժվելու։ Անկախ նրանից դիմացինը դա ուզում է թե չի ուզում, մենք փորձելու ենք ելքեր գտնել եւ գնալ առաջ։ Արա Սիմոնյան, Հայաստանի օրակարգի մեջ մտնում է մեկնել Բաքու COP29-ին։ Ես չէ, չկա, նման որոշում չկա, պետք է քննարկենք, հասկանանք, թե ինչի համար ենք մեկնում, ինչ է դա տալու Հայաստանի Հանրապետությանը, ինչ շահեր են մենք մենք եւ ինչ մակարդակով ենք մասնակցում, համենայն դեպս կոպի հրավերը եւ կոպի մասնակցությունը դա Ադրբեջանի մենաշնորը չի, դա Ադրբեջանի միջոցառումը չի, դա ՄԱԿ միջոցառում է եւ Հայաստանի Հանրապետությունը ՄԱԿ-ի անդամ է եւ Հայաստանը կրկնում եմ, որոշում չկա, կքննարկենք, հասկանանք, պետք է մեր պետությունը, կգնանք, պետք չէ, չեն գնա։ Հայաստանը չի փոշմանել։ Խաղացան պայմանագիր այսպես ասած համաձայնեցված կետերով նախաստորագրելու այսպես առաջարկել Հայաստանի, մնում է անպատասխան եւ Ադրբեջանը երբ չի համաձայնվել։ Ինչ ասացա հարցը։ Վերջերս համաձայնեցված կետերով փաստաթուղթ խաղացան ստորագրելու Փաշինյանի առաջարկը, Ադրբեջանը առանցք մերժում է հիմա այս պահին։ Կարող ենք արձանագրել, որ այդպես էլ մնալու է այդ առաջարկը թղթի վրա եւ Ադրբեջանը որովհետեւ չի արտադրում։ Ոչ, որովհետեւ այդ process-ը շարունակվում է եւ այդ քննարկումները շարունակվում են եւ հանդիպումները շարունակվում են եւ հանդիպումներ նախատեսվում են եւ իհարկե միջով նման
Եթե ունենք նման իրավիճակ, նման բան չեմ կարող։ Հիմա վերջին քանի կետեր համաձայնեցին։ Հնարավոր է չեմ բացառում։ Քանի կետեր Ալիևի հետ, թե Չգիտեմ, չեմ բացառում վերջին մի րոպե։ Չեմ բացառում, որ կարող է լինել հիմա ժամանակի դուր։ Քանի կետեր, դեպի այս նախնական համաձայնություն չկա, որ քանի կետեր բազմիցս ասել ենք, ընդհանուր կա լիակատար համաձայնեցված 13 կետ եւ եւս 3 կետ կիսով չափ համաձայնեցված, այսինքն այնտեղ քննարկումների պարագայում մենք եւ Ադրբեջանը կարող ենք չորլուծումներ գալ, կարելի ասել 16 կետ, եթե ունենա 16 կետ։ 3 կետը որոշիչ լիարժեք համաձայնության բաժնի չկա։ Որոնք են։ Չեմ կարող ասել։ Դրանք կապված են օրինակ չեմ կարող ասել, որովհետեւ արդեն իրավիճակ ունենք, երբ որ չեն կարողանում համաձայնության գալ։ Հիմա ես էլ մի հատ քրակի մեջ բան լսնեմ, ասեմ, որ այս սրա մեջ կա բան, այսինքն փորձեմ ինչ-որ ձևով, ես դա պես բան չեմ անի, ես դա բան չեմ անի, կիմանաք ժամանակ կա, կիմանաք։ Պարոն Սիմոնյան, երկրորդ COP29-ի շրջանակներում որևէ փաստաթուղթ չի ստորագրվում, Հայաստանը արդյոք չի փոշմանում, որ աջակցեց Բաքվին, որպեսզի այդ միջազգային միջոցառում անցկացվի։ Չէ, ոնց, գերի ստացանք դրա դիմաց, մենք ուղղակի չենք, ոչ թե աջակցել ենք, այլ մենք կարելի ասել շատ վատ իրավիճակում, վատ տրամաբանության մեջ ստիպված ենք եղել դրան համաձայնվել, որպեսզի 30 քանի գերի վերադառնա Հայաստան, բայց չհամաձայնվեինք, ինչա որ մի հատ ՄԱԿ-ի միջոցառում պետք է այնտեղ կարողանա։ Չէ, իհարկե ոչ։ Գիտնակ Հայաստանը ինչպես է փորձում դա օգտագործել, մասնավորապես այն առումով, որ այդ միջոցառումը տեղի ունենում մի երկրում, որտեղ մարդու իրավունքների խախտումներ կան, որտեղ օրինակ բռնաճնշումներ կան, ոչ միայն Հայաստանի քաղաքացիները, այլ նաև ցուն ադրբեջանցիների նկատմամբ, դա փորձում եք միջազգային հարտակներում օգտագործել։ Մենք որևիցե գործողություն, որը որ միտված է կոպ միջոցառումը չեղարկելու կամ ինչ որ ձևով դրա վրա ազդելու, չենք իրականացնում, եւ ես դա համարում եմ ճիշտ։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր բարձրացած խնդիրներին, կարծում եմ աշխարհը դրա մասին տեղյակ է եւ վստահ եմ, որ դրա հետ կապված միջազգային տարբեր պատվիրակությունների կողմից առնվազն ակնարկ կլինի, եթե ոչ ելույթներ, եթե ոչ բարձրացվող հարցեր, եւ վերջի վերջո միջազգային տարբեր կառույցների նկատմամբ տարբեր կառույցներում Ադրբեջանի նկատմամբ թե վերաբերմունքը, թե պատվիրակությունների գործունեությունը դադարեցնել եւ թե զեկույցները հենց դրա մասին։ Եվ կարծում եմ, որ Ադրբեջանը նույնպես պետք է սրա նկատմամբ ուշադիր լինի, որպեսզի նա պատմական շանս ունի դրական մեսիջ ուղղել աշխարհին, պատմական շանս ունի դրական դեմքով հանդես գալ աշխարհին, հա, եւ դա գերիների խնդիրն է, այսինքն ես ճիշտ ասած ինձ չի վերաբերվում շատ մարդասիրական առումով գուցե վերաբերվում, բայց քաղբանտարկյալների հարցը իր երկրի ինձ մի քիչ է հետաքրքրում, ինձ հետաքրքրում է մեր 23 անձանց ընդեր գտնվելը, ինձ հետաքրքրում է խաղաղության պայմանագիրը, եւ ես կարծում եմ Ադրբեջանը պատմական շանս ունի, եւ ինչ դեմքով եւ ինչ այցեքարտով է ինքը հանդես գալու, թե կօգտվի, թե չի օգտվի, դա այլ հարց։ Պարոն Սիմոնյան, նոր հայտարարում էիք, որ կանոնակարգը Ադրբեջանի հետ համաձայնեցված փաստաթուղթ, այնինչ վերել եք այստեղ Ադրբեջանի հետ համաձայնեցվել եք, սակայն ոչ հստակ կետեր կան կապված քարտեզների հետ, երեկվա քննարկումից հայտնի դարձավ, որ ամեն մարս փաստորեն մի քարտեզ է լինելու, մի թվականի քարտեզատուկ, մտահոգություն չկա, որ Ադրբեջանը իր ցանկացած քարտեզը կդնի դրա հիմքում եւ մենք կդուժենք։ Գիտեք ինչի, որտեղ այդ ինչի է տենց, որովհետեւ մենք հիմք վերցրել ենք ոչ թե ինչ-որ մի քարտեզ, որը որ կա, այլ հիմք ենք վերցնում ամեն կտորի վրա այնտեղ այն փաստաթուղթը, որտեղ երկկողմանի իրավական փաստաթուղթ կա, այսինքն որ ադրբեջանական, սովետական Ադրբեջանի կողմից եւ սովետական Հայաստանի կողմից իրավական փաստաթուղթ կա տակը, որպեսզի ուղղակի ինչ-որ մեկը քարտեզ չգծի, պատկերացրեցիք ինչ եմ ասում, այսինքն ենթադրենք 1900 չգիտեմ ինչ-որ XX թվականներում XX թվականի քարտեզը, ենթադրենք կարող է ինչ-որ մարզի մի մասով ունենա իրավական հիմքեր տակը, այն ինչ-որ մենք ունենք, ես մի անգամ ասել եմ, բազմիցս ասել եմ, որ մենք ունենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև քարտեզի մետր առ մետր իրավական հիմնավորում ունեցող
կարող ենք ցույց տալ։ Դրա մասին է խոսքը։ Ընդհակառակը սա լավ նորություն է։ Պարոն Սիմոնյան, դուք Մելի Մեջլիսի նախագահի հետ հանդիպում տեղ ունեցա, բայց Թուրքիայի ախորտան նախագահի հետ տեղ ունեցա։ Հնարավոր է այս պահին Թուրքիան ստանձնել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջնորդի դերը եւ դուք բանակցությունները Թուրքիայի միջոցով եք իրականացնում։ Եթե նման բան լիներ 3 գումարած 3-ի ժամանակ նման առաջարկ չէր հնչի։ Այսինքն դուք ասում եք մի բան, որը որ արդեն իբր տեղի է ունեցել եւ հնարավոր է տեղ ոչ տեղ չի ունեցել եւ ներգրավվածությունը Թուրքիայի այս պրոցեսի մեջ ակնհայտ է եւ ցանկությունը նույնպես ակնհայտ է եւ բնական է որ դա պետք է լիներ եւ լինելու է։ Ընդունելի է մեզ համար որ միջնորդ լինի։ Գիտեք ինչ նման առաջարկ չի եղել որ եկեք ես միջնորդ լինեմ մեկ միակ առաջարկը ես նշեցի դա 3-3-ի առաջարկն է որը որ քննարկենք եւ մեր արձագանք կտանք բայց նման արձագանք նման բան չի եղել բայց իմ տպավորությամբ իմ հանդիպումից հետո ես տպավորություն ունեմ որ իրենք նույնպես սպասում են Ադրբեջանի եւ Հայաստանի խաղաղության պայմանագրին եւ փորձում են իրենց գործընկերոջը Ադրբեջանին ամեն ձեւ սատարել բայց միևնույն ժամանակ փաստակների դաշտում ասելիքը ավարտվել է, որովհետև իմ տպավորությամբ իրանց մոտել է հարց առաջանում, թե ինչի խաղաղության պայմանագիրը չի կնքվում։ Ես այդ տպավորությունը ունեմ եւ կարծում եմ դա լավ, նույնպես լավ նորություն։ Պարոն Սիմոնյան, Հայաստանը այդպես հարց տամ էլի կարելի է այդ քարտեզների շարունակությունը Ալեքսանդր Մանասյանը, որ լավ արտադրյակ է գիտեք եւ Արցախի հարցից եւ սահմաններից, ասում էր, որ Ադրբեջանը երբեք չի հրճակել ամբողջական իր սահմանները, երբեք չի հրապարակել, ոչ որտեղ չի ֆիքսել, այսինքն դուք կարող եք առաջարկել 6000-ը, ինքը դա անգամ չընդունի, դրա մասին ես որևիցե բան Ադրբեջանին առաջարկելու չունեմ, ես ունեմ 29700 43 քառակուսի կիլոմետրանոց երկիր, ես դրա մասին հայտարարել եմ եւ Ալմատայում փաստաթուղթ տոն ստորագրել, որտեղ որ Ադրբեջանը նույնպես անկախանալուն պես ստորագրել է։ Այդ նույն ստորագրությունը նա վերահաստատել է Պրահայում Շարմիշելի եւ նախագահ Մակրոնի ներկայությամբ։ Ես իմ թվի տերն եմ եւ որևիցե այլ մարդկանց հետ բանավեճի մեջ մտնել կներեք չեմ պատրաստված։ Եկեք ավելի լուրջ բաներից խոսենք։ Պարոն Սիմոնյան, ընդդիմությունը մի անտիկոսն ասում է, ոնեն օկուպացված տարածքը ետ բերեն, նոր բան ստորագրեին կանոնակարգ եւ այլ եւ այլ, դուք ինչ կարծիք ունեք։ Մի ստիպեք ինձ ընդդիմության մասին, ընդդիմությանը մեկնաբան։ Չէ, այդ բարի շարունակությունը մեր քառակուսի կիլոմետրին է ապահովված։ Հարգելի, ինչ որ տեղեր կա, որ մենք ենք առաջ, բայց այդ ինչ անենք։ Քանի դեռ դեմարկացված չի պարշի։ Քանի պարզվեց բանի ժամանակ այդքան քննադատվող Տավուշի սահմանազատման, սահմանագծման պարագայում պարզվեց շատ տեղերում շատ իրավիճակը շատ ավելի լավ էր, քան նույն ընդդիմությունը ասում էր։ Ասում են եկեղեցին այսինչ տեղն է գտնվում եւ այլ։ Իհարկե ջերմուկից էլ պետքա դուրս գան, մնացած տեղերից եկեք 20 սանտիմետր այս սանտիմետր քննարկենք։ Երբ որ սահմանագծում եւ սահմանազատումը տեղի կունենան, արեք ջան, իսկ դուք ինչ եք մտածում, երբ խարարդալներ մի քանի ժամից պայմանավորված, ոնց ինչ այդ վաղ դրա։ Եկեք խնայենք, դուք այնքան բան գիտեք։ Այնքան եկեք խնայենք, համին համ ձեր ժամանակը համնարավորություն ունի։ Պարոն Սիմոնյան, հարցումներ են անցկացվել Հայաստանում, որի համաձայն դուք եւ Ռոբերտ Քոչարյանը հասարակության մոտ վստահության նույն շեմ ունեն 2%-ներ հարցմանը մասնակցածներից վստահում են ձեզ եւ Ռոբերտ Քոչարյանին։ Ձեր այս ցածր տվյալները դուք ինչպես եք մեկնաբանում, հարցում անցկացվել է միջազգային համապետության։ Ես գիտեմ ով է անցկացրել, նախ ես չեմ համարում, որ այդ հարցման հետևանքով ցածր են, հակառակը բարձր է, որովհետեւ հարցողներին հարցրել են անուն տվեք եւ մարդիկ իմ անունն են տվել առանց որևիցե առաջարկի։ Երկրորդը իմ վարկանիշը, դա ես ընդհանրապես դեմ եմ իմ վարկանիշ հասկացողությանը։ Իմ վարկանիշը դա Նիկոլ Փաշինյանի վարկանիշի սանդղակի մեջ է, քաղաքացիական պայմանագրի մեջ է, եւ ես ուրախ եմ, որ մեր ընդհանուր աշխատանքի շնորհիվ առաջի 3 հորիզոնականը, չնայած որ թե ես, թե
պան վարչապետը, թե Արադ Միրզյանը, նույն թիմն են ներկայացնում, մենք նույնիսկ ինչ-որ չափ առանձին վարկանիշներ ունենք, բայց այդ ամբողջը մի թիմի եւ մի կուսակցության եւ մեր վարչապետի կարգին են։ Ձեր վարկանիշը իջել է նախորդ տարվա տվյալների համաձայն։ Լավ, ես ինչ վարկանիշ, ես վարկանիշ չունեմ, փակեք այդ թեման։ Ես վարկանիշ չունեմ, ընդհանրապես վարկանիշ չունեմ։ Իմ վարկանիշը դա քաղաքացիական պայմանագրի եւ Նիկոլ Փաշինյանի վարկանիշն է։ Ինձ մի առանձնացրեք, ես ընդհանրապես վարկանիշ չունեմ, փակեք այդ հարցը, այլևս ինձ այդ հարցը։ Եվ չեմ էլ հավակնում առանձին վարկանիշ ունենալու։ Քյարամյանի հարցը քննարկվել է խմբակցությունում, պարոն Սիմոնյան, արվեստի Քյարամյանի հարցը պահված քննարկվել է։ Ես նման քննարկման ներկա չեմ գտնվել, գիտեք, մի քանի օր առաջ եմ վերադարձել եւ նման քննարկում։ Իսկ կարծում եք հետևանքներ պետք է լինի այդ պահվածքին։ Ես դրա հետ կապված արդեն ասել եմ իմ կարծիքը Ազատության ռադիոկայանի եթերում, նորից նույն բանը բառացիորեն կարող եմ կրկնել հատուկ ձեր համար, կարծում դրա կարիք չկա։ Այդ նույնը ստայցիոն արտասովոր բան չի եղել, հա, Հայաստանի խորհրդի հարցերը։ Քրթական բժիշկ է եղել։ Չէ, ասած որ արտասովոր բան տեղի չունեցի։ Ես դուք հարցազրույցն ունել եք։ Չէ, ես հիմա հարց եմ տալիս։ Չէ, արտասովոր բան տեղի ունեցան, անթույլատրելի բան է տեղի ունեցել, ասել եմ դրա մասին։ Բայց ինչա ուշանում, հետևանքները միշտ ինչ-որ ուշանում։ Դե գիտեք ինչ, ասենք հիմա դա սա թակավորություն չի, որ թակավորը ասած ծրագլուխը կտրեք, նրան նետեք բան տա, հանգիստ ժողովուրդ, ասենք համակարգապետություն է, ինստիտուցիոնալ իշխանություն գոյություն ունի, կուսակցություն գոյություն ունի, կրկնում եմ, թակավորը սրան բան տետեք, սրա գլուխը կտրեք, տենց չի լինում, հետևանքներ բնական է կլինի։ Այսքան Փաշինյանը կամ դրա առաջ, այո, կամ իթև Նիկոլ Փաշինյանի թևն է, ուրիշ թև չի։ Մեկ անձի կուսակցություն։ Մեկ անձի կուսակցություն չէ, մեր առաջնորդին սատարող խմբակցության պատկերը, որևիցե տարօրինակ բան չկա, եթե դրա մեջ, եթե տենց չլիներ, կունենայինք այլ վարչապետ։ Այսքան ամեն ինչ Նիկոլ Փաշինյանն է որոշում, դուք ձայն չունեք, դուք նկատում են բոլոր անդամները։ Ձեր թևը չկա։ Լուրջ եք հարցնում, հա։ Հա, դե եթե ինքն ամեն ինչ որոշում, մենք դուք լուրջ եք հարցնում։ Բայց քննարկումներից որ հարցնում եք, ի՞նչ են քննարկում, այն SMS, SMS, SMS կգրի Նիկոլ Փաշինյանը։ Դրա համար մի քանի տարբեր տեխնացու եղավ արտադրության բաժնի, որովհետև բոլորը Նիկոլ Փաշինյանի սրտովս չէին։ Չընտրվեց, բայց տեխնացուները եղան։ Դե պարտիզան տեխնացությունը ինչու էիք առաջ առել։ Ինչու ոչ։ Իրավաբանական կրթություն չունի առնվազն։ Ահա ես կարծում եմ, որ ունի բավարար գիտելիքներ եւ խոսքը դրա մասին չէր, խոսքը դրա մասին է, որ որևիցե մեկը չկա, որ պետք է հնարավորություն չունենա մրցելու մնացածների հետ, այսինքն պետք է ինչ-որ ձևով որևիցե մեկին այս կամ այն անձի ցանկությամբ կամ գնահատականով սահմանափակվի, մարդը ցանկություն հայտնեց մասնակցել այդ քննարկմանը, մասնակցեց այդ քննարկմանը, թիմի հետ այդ հարցը քննարկեց, մենք անցանք առաջ, ես եմ եղել տեխնացու քաղաքապետի, բայց պարտվել եմ տեխնացում, չեմ կարողացել մրցակցել այդ ժամանակյա տեխնացուի հետ, բայց դա չի նշանակում, որ ես քիչ գիտելիք ունեի կամ վատնեմ այս տեխնացուն լավն է։ Պարոն Սիմոնյան, եւ գներես կարգ խնայում եք Նիկոլ Մինասյանի, խնայում է իշխանությունը, այսպես ասած կտրուկ քայլեր չեն անում, արդյոք այս տավախությունն այն չէ, որ Հայամյանը կարող է ավելի շատ այսպես բացվել ինֆորմացիա, եւ այստեղ դարիճում ուղիղ ասած, որ Նիկոլի Գավազարյանը դիմել է իրեն, ինչ որ մարդիկ դիմել են, այսինքն այդ տավախությունը չկա քաղաքականների մոտ, որ շատերին կարող է այսպես Հայամյանը բացահայտել, որ շատ երկրի։ Ես չեմ կարծում, որ մեր թիմը ունենց են աշխատել, որ նման մտավախություն, որովհետև նման մտավախություն լինում է այն դեպքում, երբ որ այդ գործողությունները տեղի չեն ունենում, ինչպես Նարեկ Արթարացյան հենց նոր ճշտեց, օրինակ Ալեն Սիմոնյանի հետ կապված, տեսակ ինչ որ բան եղավ, եւ ոչ պարոն Քարամյանը, ոչ մնացած իրավապահները, ոչ դատարանը չհապաղեց որևիցե գործողություն անել եւ արած գործողությունը, չէ՞։ Այսինքն դա ինչի մասին է խոսում։ Դա խոսում է նրա մասին, որ նման մտավախություն չկա, բայց գործը ինչ վերաբերվում է արդեն միտքս կտրեցիր։ Գործը չխնայել, քանի որ կտրեցին միտքը շարունակել։ Ինչ վերաբերվում է խնայելու կամ չխնայելու, ներողություն եմ խնդրում, բայց ազգային ժողովը քաղաքացիական պայմանագիր կուսակցության իշխանության այ կարելի ասել մի թև է, հա, մեծ կարևորագույն տանգավոր ավելի լավ ներսինություն էլ ունենակ։ Ներողություն եմ խնդրում, ոչ քաղաքացիական համար դիմում դրեք քաղաքացիական պայմանագիր անդամացել եմ, շնորհակալություն, բայց դուք բացառում եք, որ օրինակ դուք էլ այդ քննարկմանը լինեիք, մի կարծիք էլ դուք հնչեցնեք, եւ Արգիշտի Քյարամյանը մի ամիտածեր այ Ալեն Սիմոնյանը, որ այսինչ հարցով զանգի, ես կարծում եմ նախ եւ առաջ ես եթե դահլիճում լինեի նման իր
իրավիճակը քիչ հնարավոր է որտեղ։ Բայց ձեր ներկայությամբ ենքան շատ եւ ձեր բացակայությամբ։ Դուք պատկերացնում եք, որ իմ ներկայությամբ ես ներկա չլիներ, ինչի էր վերածվել ազգային ժողովի նիստերը, որովհետեւ ազգային ժողովի նիստերը երբ որ սկսվում են, ուզում ես քեզնից վերցնենք հարցը։ Դե արի ինձ վերցնենք հարցը։ Արի վերցնեմ հարցը։ Բայց վերջացնեմ, վերջացնեմ, հետո կլրացնես, չես կարողանում հիշես։ Դե ես կամ գրի պատասխան, շնորհակալ եմ, հնարավորություն եք տալիս ձեր հարցին իսկ պատասխանեմ։ Եթե ես լինեի նման բան չեմ, իր անդիմություն Հայաստանի Հանրապետության վերջի ընտրությունների ժամանակ եկավ ստեղ են փրթենք, թափենք, սպանենք, գնդակահարենք դրամապանությամբ, բայց հարկասո կարողացանք, չէ՞, հետները համագործակցել եւ այդ բանը պահել։ Եվ այն իրավիճակները, վատ իրավիճակները, որոնք տեղի են ունենում, ես կարծում եմ դրանք այն առավելագույնն են, որը որ ես կամ որևիցե մեկը կարողանար հարթեցնել եւ պահել։ Ճիշտ է, ես էլ եմ հաճախ ունենում էմոցիոնալ օգտումներ, բայց կարծում եմ, որպես ազգային ժողովի նախագահ վատ չեմ իրականացնում իմ աշխատանքը։ Անդիմության հետ համագործակցությունը այլ կերպ հիմա կընկալվի ձեր ասածը բանությունը։ Ախր ուր անդիմություն, ուր համագործակցություն։ Ո՞ւմ է նկատի ունեք անդիմություն։ Վարկանիշից էր խոսում նոր Նարեկը, այսինքն ես ու ամբողջ դաշնակցություն այդ ոնց էր ասում, այսօր արծիկին ես ազգային կուսակցությունը, ես ու ամբողջ ազգային կուսակցությունը նույն վարկանիշն է։ Ոչ, դուք եւ Ռոբերտ Քոչարյան։ Չէ, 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 դաշնակցության բանն էլ նայեք, իրանք էլ են ոնցել 2%։ Ինքը ես մեկել ելով կարեմ դեղ, էլի ինչ, բայց ասում եմ շատ ծիծաղալու եմ, որ դուք փորձում եք ինչ-որ բան անել։ Ես նորից եմ ասում։ Արսմանյան, այդուհանդերձ ազատությանը դված ձեր հարցազրույցը Գեղամ Մանուկյանն էլ ձեզ հարցրեց կապած Լեռնային Ղարաբաղի հետ, կապած լեգիտիմ հիմքերի հետ։ Ինչպես կմեկնաբանեք, այսինքն ինչ։ Ես մեկնաբանել եմ դա, հարգելի՛ս, որևիցե պատերազմ չի կարող լեգիտիմ հիմքեր ունենալ։ Պատերազմը ինքնին անօրինական է, 45 թվականի պատերազմից հետո, երկրորդ համաշխարհից հետո, որևիցե պատերազմ չի կարող լեգիտիմ լինի, դա աբսուրդ է, որևիցե մեկը չի կարող դա ասել, որևիցե մեկը դա չի կարող լեգիտիմ ասել, նույնիսկ վերջի պատերազմը, որը տեղի է ունենում Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջեւ, անվանում են հատուկ բան, գործողություն, չկա տենց բան։ Իմ ասածը հետեւյալն է, որ միջազգայինորեն ճանաչված սկզբունքների հիման վրա Ադրբեջանը իր գործողությունները իրականացրել է իր տարածքում, եւ նույնիսկ Հայաստանը չի տարածք, Հայաստանը միակ երկիր, որը որ ինչ որ ձեւով կարող էր կամ պետք էր կամ չպետք էր, ես չեմ վիճարկում դա, նույնիսկ ինքը չի ճանաչել։ Եվ իմ ասածը հետեւյալն էր, որ իր գործողությունները, երբ որ դա տեղի ունենում իր լեգիտիմ ճանաչված, միջազգայինորեն ճանաչված տարածքում լեգիտիմ են, ապա Հայաստանի հանդեպ դրանք լեգիտիմ չեն կարող լինել, որովհետև սա էլ արդեն մեր տարածքն է եւ մեր ճանաչված տարածքն է։ Դա է իմ ասած, իսկ այն իրանք ասում են, դուք չգիտեք դաշնակցության մասին հայտնի մի հատ ասացված կա, է, որ ասում են կողմը լալով դեմ են, դեմը լալով կողմ են։ Հիմա իրանք էլ եկել էին ասում են, մենք չենք մասնակցելու քննարկմանը, մասնակցեցին քննարկմանը, քեսից վերկացան, գնացին։ Խնդրում եմ, այտենց օրինակներ բերելուց բան ձեր։ Հիմա դուք անընդհատ որ շրջանառումներ։ Հա, չէ, գիտեք ինչ, իրանք իրանք են վնասանում, որ չեն մասնակցում։ Մենք որ իրանք ամեն անգամ դուս են գալիս, իրար մեջ ամենահաճախ բանը ասում են, լավ էլի, բասանելու բան է, այսինքն իրանք քիչ են մասնակցում, դա կարա պետք է մասնակցեն։ Իրանք ասի, պատիվ ունեմը չկա։ Իրա բանը ասելիք ասի իր անդրողներին, իրա բան լավ չեք ասում, Սերժ Սարգսյանը քինի լավ բան չի ասում։ Չկա, ոչ ոք ինչ գոյություն ունի, այդտեղի տես բան գոյություն ունի։ Հիմա դա Վանեցյանինն է, Սերժ Սարգսյանինն է, թե ո՞ւմն է այդ։ Չեք շփվում ձեր նախկին գերթեր կամ Գերվանեցյանի հետ, չէ՞։ Չէ, ցավոք չեմ ասում։ Դա բանը ունի դա, ավելի ներողություն ունի։ Վերջացնենք էլի արդեն երկար։ Դա հարցումների կապած ձեր եւ Քոչարյանի վարկանիշի կամ, բայց այնտեղ ավելի մտահոգիչ մեկ տվյալել կա, շուրջ 70%-ը որևէ քաղաքական ուժի հետ, թե իշխանություն, թե ընդդիմություն, ուրիշ չի կապում։ Սա մտահոգիչ է ձեր համար, թե ոչ, հաշվառնելով որ 18.20.000 քվեստացակ, պատերազմից հետո 680.000 քվեստացակ եւ հիմա կա իրավիճակ, որ 70%-ը ոչ իշխանության, վստահ ոչ ընդդիմության, ինչ անելու ունեք։ Նարեկ, հիշում եք, որ այն ընտրություններից առաջ հարցումների հարաբերակվել, եթե չեմ սխալվում, 60%-ը հրաժարվում էին պատասխանել։ Բայց ես վստահ եմ, որ չեմ սխալվում, 60%-ը հրաժարվում էին։ Կսկսի քարոզարշը, կգանք մի այդ ժամ տարի 8 ամիս մոտ առավելս կա այդ ընտրություններին, կգանք, չգիտեմ, այդ ընթացքում ինչ տեղի կունենա, կկարողանանք էլի դրական բաներ անել Հայաստանի Հանրապետության համար, ասելիք կհասցնենք մեր քաղաքացիներին։ Դրական, իհարկե դրական։ Կ
կհասցնենք, թե չենք հասցնենք, գնանք քվեարկեն, բայց լավը այն է, որ ոչ դուք, ոչ որևիցե մեկ արդեն չի քննարկում, որ ընտրությունները կերտվելու են, ընտրությունները չեն ներկայացնելու են ինչ-որ Հայաստանի արցան քաղաքացիների գնում եւ քվեարկում, ինչպես ասեցի, արդեն լավ է, արդեն լավ, չէ՞, դե արդեն օրինակները շատ են, չէ՞, մի քանի, մենք մեր համար կյանքի եւ մահի հարց է 2021 թվականի ընտրությունները, բայց նույնիսկ այդ պարագայում, որից է միջազգային կառույց, նույնիսկ ընդդիմությունը, բայց հաշվում որևիցե լուրջ բանի մասին ոչ խոսեց, ոչ էլ կասկածի տակ դրել, չէ՞, ընտրությունները, ապա քաղաքապետի ընտրությունների մասին խոսացինք, հիմա ասում եք քաղաքապետի ընտրությունները ցույց տվեց, որ աջակցությունը այդքան էլ մեծ չի, հա, տեսնում եք, որ ընտրությունները Հայաստանի Հանրապետությունում չեն կերտվում, կերտան մեր քաղաքացիները, ում կքվեարկեն, նա կդառնա իշխանություն, շնորհակալություն։